Երկի Սևակ Ամրոյանը երեք նշում էր ծննդյան տարեդարձը։ Նա լուսանկար էր ապարակել Instagram-ի էջում, որ ինքից գրել է. «Այսօր շատ ուրախ եմ, որովհետև ստացվեց այնպես, որ 32 ամյակս նշում եմ Վիեննայում, իմ կյանքի երկու կանանց հետ. Շնորհակալ եմ քեզ, մամ, ինձ կյանք պարգևելու ու շնորհակալ եմ քեզ իմ սեր կյանքս լիարժեք դարձնելու համար. Եվ շնորհակալ եմ ձեզանից սիրելի ընկերներ, ձեր շնորհավորանքների, մաղթանքների ու կարևոր ուշադրության համար», գրել է Սևակ Ամրոյանը իր միկրոբլոգում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։